Hier weiß ich, dass du schon Rutschen. Aderbejdschani, ihr Turchenkert in Zurava, Rutschen, Renatskatsnum, Nachidjevanum. Inchi, Renitz, Norvetangi, Aracatsnum, Taratsaschadjanum, Lernay, Garabari, Jefajestan, Janapetucian, Sahmaneri, Schurdj. Aderbejdschana kann Kogma. Irenz, Media Dashtum, Amenov, Taratsumen, Tessanjuter, Lusane Karnesch, Wortach, Jerevume, Tenchpesen, Tanjum, Hai, Razmagerinerin. Wolin, Inchevai, Sur, Andradarts, Chikatarel, Woreve, Euro, Պական կարույց միջազգային հանրությունը չի խոսում եւ այս ամեն ինչը քողարկելով իրենք հանցագիցն են դառնում սրա եւ Հայաստանի ղեկավարությունը պետք է չմտածի ինտրուդյուների արդյունքների մասին որ հաղթել են եւ այլն իրենք պետք է առաջին հերթին մտածեն ռազմագերիների մասին դրանց վերադարձնելը առավել կարեւոր է քան ինտրուդյուների ձայները հաշվելը դրա համար կան հատուկ մարտիկ թող հաշվեն իսկ դուք ձեր լիազորությունները պետք է օգտագործեք գերիներին շուտ վերադարձնելու համար ռուսական կողմը ասել է հետևյալը որ մենք հայկական կողմին ասել ենք տվեք ականապատ տարածքների քարտեզը հայկական կողմը ասել է մենք նմանատիպ քարտեզներ չունենք բայց ռուսական կողմը այդ քարտեզները վերցնելու դեպքում հայկական կողմին էր վերադարձնելու ամբողջ ռազմագերիներին հայկական կողմը քարտեզը տվեց ամերիկացիներին ամերիկական կողմը ադրբեջանցների հետ բանակցելով բերեց 15 գերի նույն քարտեզը տալով ադրբեջանին ինչ հաստատ Հայկական կողմը չի վստահել ռուսական կողմին եւ քարտեզը տվել է Ամերիկային, որպեսզի Ամերիկան բանակցությունները վարի։ Այս պարագայում առանց Ռուսաստանի Դաշնության ոչ ոք չէր կարող բանակցություն վարել։ Ռուսաստանի Դաշնությունը գերիների հարցով մեծ ներգրավվածություն ունի, եթե իհարկե ոչ միակ ներգրավված կողմը, անկամ հայկական կողմը ներգրավված չէ այս հարցով, ուղղակի հայկական կողմը իր դիրքորոշումը կարողանում է հայտնել Ադրբեջանին Ռուսաստանի Դաշնության միջնորդությունը Ռուսաստանի Դաշնությունը չպետք է արանքից հանել ու միանալ ամերիկական կողմին ու նոր խնդիրներ ստեղծել պետության համար։ Ռուսաստանի Դաշնությունը Պուտինի գլխավորությամբ հայտնեց հետևյալը, որ իրենք միշտ են աշխատել Լեռնային Ղարաբաղում հակամարտությունը դադարեցնելու համար եւ տարածաշրջանային արատեվ խաղաղության հասնելու նպատակով, իսկ ռազմագերիների հարցում չէր կարող որևէ ռազմագերի վերադարձվեր, եթե այդտեղ ներգրաված չի եղել Ռուսաստանի Դաշնությունը։ Այո, ըստ էության այս ամեն ինչ իրականություն է Ռուսաստանի Դաշնության գործողությունները թե պատերազմը դադարեցնելու համար եւ թե ռազմագերիներին վերադարձնելու համար ուղղակի տեսանելի են, եթե ոչ իհարկե միակը։ Ուրա մարդու իրավունքների եվրոպական կառույցները ինչու չեն խոսում Ադրբեջանում հայ ռազմագերիներին տանջամահ անելու եւ այդ տեսանյութերը հրապարակելու վերաբերյալ։ Եթե սա նորմալ է, ուրեմն եվրոպական ցանկացած երկրում կարելի է տեսնել այս ամեն ինչը եւ սա նոր քաղաքակրթություն է կամ ուղղակի քաղաքակրթությունից հետընթաց են ապրում եվրոպացիները այն պաշտոնյաները որոնք չեն խոսում դեպի վայրագություններ եւ օրինակում են ադրբեջանական վայրագությունը հանցագից լինելով դրան Նախիջևանում Թուրքիայի եւ Ադրբեջանի կողմից կազմակերպված ռազմական զորավարժությունները ապացուցում են մեկ բան որ Ադրբեջանը եւ Թուրքիան այսքանից հետո էլ շարունակում են ագրեսիվ ռազմաքաղաքական գործնեություն ծավալել տարածաշրջանում եւ մեծ վտանգ են հանդիսանում մեր տարածաշրջանի համար ոչ միայն Հայաստանն է վտանգված այլ ամբողջ երկրները տարածաշրջանում Ռուսաստանը Իրանը Վրաստանը եւ այս երկրները պետքա խոսեն մեկ տարվա մեջ Թուրքիան եւ Ադրբեջանը արդեն 4 զորավարժություններն են իրականացնում սա ագրեսիվ վերաբերմունք չէ տարածաշրջանի համար եւ սրանից հետո պետքա խոսել Ադրբեջանի հետ ինչ որ համագործակցության եւ խաղաղության հասնելու մասին, իհարկե Ադրբեջանը չի ցանկանում լսել նմանատիպ կոչեր կամ ուղղակի լսում է ասում այո կանենք ու անցնում է զորավարժություններին, որպիսի Հայաստանի դեմ նոր սադրանքների գնա։ Հայաստանում ընտրությունների արդյունքները կարևոր էին։ Այժմ Ռոբերտ Քոչարյանն էլ է ուշ, Նիկոլ Փաշինյանն էլ է ուշ։ Սրանք ըստ էության կարևոր ուժեր են, երկու կողմն էլ կարևոր է երկրի համար եւ ստեղության կողմերը կկարողանան Հայաստանին օգուտ տալ, եթե ազգային ժողովում թշնամանքը վերանա։
Եվ այսպես ուշադրություն, Նիկոլ Փաշինյան ժամանակ տվեց երկիրը թանանացներին, որպիսի նրանք իրենց կամքով բերեն և երկրից թանանված գումարները վերադարձնեն Հայաստանի Հանրապետության պետական բյուջե։ Բայց Փաշինյանը չզգուշացրեց, թե ինչ կլինի, եթե նրանք չանեն դա։ Արդյոք լինելու են զանգվածային բացահայտումներ, քրեական գործեր, ձերբակալություններ ու կալանավորումներ։ Այո, դրանք լինելու են ու շատ դաժան են դինելու ոմանց համար։ Սա այլևս կորոնավիրուսի ու պատերազմի ժամանակ մեջքը կոտրած իշխանությունը չէ, ձևավորվել է մի իշխանություն, որ ձևավորեց Հայաստանի Հանրապետության ժողովուրդը, փաստացի սրանք հաղթել են, եւ փաստացի կա այն, ինչ կա հիմա, որևէ ուժ չի կարող ասել, որ ընտրությունները կեղծվեց, խաբեցին եւ այլն եւ այլն, կա այն, ինչ կա, փաստացի այդ մարդիկ գնացել են իրենց ձեռքով, ընտրել են քվեաթերթիկ համար 3-ը քաղաքացիական պայմանը մանագիշ Նիկոլ Փաշինյան ու այս իշխանությունը ձևավորվեց կրկին Հայաստանի Հանրապետության ժողովրդի ձեռքով 700 հազարից ավելի մարդ քվեարկել է Փաշինյանի օգտին, 270 հազարից ավելի մարդ էլ քվեարկել է Ռոբերտ Քոչարյանի օգտին։ Իհարկե բավականին շատ է Ռոբերտ Քոչարյանի օգտին քվեարկածների թիվը, եւ այս իշխանությունը պետք է ապացուցի տվյալը, որ իրենք ընտրվել են ոչ միայն 700 հազարի ցանկություններ իրականություն դարձնելու համար ու նրանց լավ երկրում պահելու համար, այլ նաև Ռոբերտ Քոչարյանին ընտրածների համար պետք է լավ լինի Հայաստանում։ Ռոբերտ Քոչարյանին ընտրածը պետք է համոզվի, որ միևնույն է, եթե Ռոբերտ Քոչարյանը չդառնա վարչապետ, իրենք հաղթել են, քանի որ Նիկոլ Փաշինյանը ճիշտ ղեկավարի պես պետք է իրան պահի, ովքեր են տուժելու այն ամենից, ինչ Փաշինյանը ասել, այսինքն բերեք, վերադարձրեք, քանի դեռ լռում ենք եւ քանի դեռ ձեզ խղճում ենք, ովքեր պետք է վերադարձնեն Հայաստանից թալանածը։ Նախ եւ առաջ կան քրեական գործեր, եւ այդ քրեական գործերով անցնող շատ նախկին պաշտոնյաներ այսօր բացակայում են Հայաստանի Հանրապետությունից, փախել են, որ չդատվեն, իսկ այն մարդիկ, ովքեր որ փախնում են, նրանք բաց այդ մեղավորներ են։ Սրանք Ռոբերտ Քոչարյան չեն, Քոչարյանը չփախավ, Քոչարյանը դեռ մի բան էլ եկավ, իմանալով, որ հենց գա, դատելու են, իմանալով էս ամեն ինչը, Քոչարյանը եկավ, բայց սրանք լափել են ու փախել, հենց էս մարդկանց պետք է բերել և մինչև վերջին կոպեկը սնընկացնել, և այդ բոլոր փողերը պետք է գնա պետական բյուջե ու ծառայեցվի Հայաստանի Հանրապետության ժողովրդի կարիքների համար, ասֆալտապատում, բարեկարգում, մարդկանց սոցիալական խնդիրների լուծում, ամեն ինչը շատ կարևոր խնդիր է, եւ Նիկոլ Փաշինյանը շուտով երբ կվերընտրվի Հայաստանի Հանրապետության վարչապետ ազգային ժողովի կողմից, միանգամից պետք է անդրադառնալ բոլոր խնդիրների։ Քաղաքացիական պայմանագրի կուսակցությունը մտադիր է նաև աշխատել այլ կուսակցությունների հետ, որոնք մասնակցել են ընտրություններին, բայց չեն ածել խորհրդարան։ Կուսակցությունը նաև կոչ արեց բոլորին հանդիպումներ կազմակերպելու և քննարկումներ անցկացնելու համար։